21-րդ դարը նորարարական բացահայտումների ժամանակաշրջան է, որում մեծ դերակատարում ունեն գիտակրթական տեխնոլոգիաները։ Դրանք ներթափանցել են մարդկային գործնեության գրեթե բոլոր ոլորտներ, առաջարկելով առօրյայի և աշխատանքային գործընթացների, դյուրին և արդյունավետ կազմակերպման ուղիներ անվտանգային համակարգի նոր որակ։ Հենց այս հանգամանքով էլ պայմանավորված գիտության կրթության մշակույթի Սփյուռքի երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Սիսակ Գաբրելյանն աշխատանքային քննարկում էր կազմակերպել գիտության և տեխնոլոգիայի դերը Հայաստանի անվտանգության ամրապնդման և տնտեսության զարգացման գործում թեմայով։ Ներկային խորհրդարանականներ, կառավարության պատասխանատուներ, համալսարանների և գիտության բնագավառի մի շարք ներկայացուցիչներ։ Մենք իսկապես ցանկանում ենք լավագույն ճանապարհները գտնել գիտությունը արդյունավետ դարձնելու, անհրաժեշտ ֆինանսական ներդրումները կատարելու, թե գիտական պրոյեկտների տեսքով, թե ենթակառուցվածքների տեսքով։ Սա կարևորագույն թեմա է մեզ համար, և մենք պատրաստ ենք առավելագույն ջանքեր ներդնել, որպեսզի միասին ճիշտ լուծումների գանք։ Քննարկման ընթացքում գործադիրի ներկայացուցիչները նախանշեցին կառավարության ծրագրով առաջ քաշված գիտության ոլորտի զարգացման խնդիրները, ընդգծելով, թե ուր են հասել և ինչ անելիքներ դեռ կան։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը ներկայացրեց կրթական բլոկում իրականացվող պետական քաղաքականությունը, գիտության ոլորտի զարգացմանը միտված կառավարության ծրագրով նախանշված ուղղությունները։ Նա տեղեկացրեց, որ ներկայում նրա մշակման փուլում է բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքում փոփոխություններ նախատեսող օրինագիծը։ Գիտության զարգացմանը միտված ծրագրերը հաջորդիվ ներկայացրեց բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության փոխնախարարը։ Գերատեսչությունը տեղեկատվական տեխնոլոգիաների և բարձր տեխնոլոգիաների աջակցման ծրագիր է ներկայացրել, որը վերջին շրջանի համար աննախադեպ է ինչպես ծավալով, այնպես էլ բովանդակությամբ։ Դրանում կառավարությունը հատուկ ուշադրություն է դարձրել հետազոտական աշխատանքների ֆինանսավորմանը և աջակցմանը։ Այս հանդիպումը ըստեղության նախ և առաջ նպատակ ուներ մեկ սեղանի շուրջ հավաքելու գիտության ոլորտի բոլոր ներկայացուցիչներին, հնարավոր բոլոր ներկայացուցիչներին, ովքեր մինչև այս պահը առնչվել և հետագայում նույնպես առնչվելու են կառավարության կողմից ներկայացված կարևորագույն փոփոխություններին, և մեզ համար շատ կարևոր էր, որ պետք է լսելի լինի բոլոր կողմերի կարծիքները։ Ինչպես գիտեք, նաև պատրաստվում է առաջիկայում բարձրագույն կրթության գիտության մասին նոր օրենքի ներկայացումը խորհրդարանը։ Սա ըստ էության այն մայր օրենքն է, որտեղ կսահմանվեն խաղի հիմնական կանոնները թե բարձրագույն կրթության և թե նաև գիտության մասով, բայց նաև մեր գործընկերների կողմից, այդ թվում գիտական համայնքի ներկայացուցիչների կողմից, որոշ առաջարկներ կային, որոնք վերաբերվում են ավելի ռազմավարական ծրագրերին։ Մասնակիցներն իրենց մտահոգությունները հայտնեցին քննարկվող հարցի վերաբերյալ։ Դրանց մի մասին կառավարության ներկայացուցիչները տվեցին հստակ պատասխաններ, մյուսներն էլ ընդունեցին ի գիտություն։ Աշխատավարձերի բարձրացումը, ակադեմիական քաղաքը, ծրագրի ռազմավարությունը և շատ այլ հարցեր ևս դուրս չմնացին քննարկումից։ Միայն աշխատավարձի բարձրացումը չի կարող գիտության մեր ցանկալի զարգացումը դրել, և նաև առաջարկությունների կամ մտահոգությունների մի մասը վերաբերում էր նաև նրան, որ բացի աշխատավարձային ֆոնդի բարձրացումից մեր գիտնականները ակնկալում են նաև ամենատարբեր, օրինակ գնումների օրենքի հետ կապված որոշակի պարզեցում, մասնավորապես երբ որևէ գիտական ինստիտուտ ցանկանում է որևէ լաբորատոր սարքավորումներ ձեռք բերել, այս պայդրությամբ իրենց կարծիքով բախվում են մեր օրենսդրության որոշակի խոչընդոտների, ինչը դժվարացնում կամ դանդաղեցնում է նրանց գործունեությունը։ Այս մասով լսել ենք առաջարկները և կարծում ենք առաջիկայում ֆինանսների նախարարության կողմից ներկայացվելիք նոր գնումների մասին օրենքի փոփոխության շրջանակներում սրանք նույնպես հաշվի կառնեն։ Քննարկման ընթացքում գիտուշ հանրային նախաձեռնության անդամի կողմից վերահաստատվեց. Հայաստանը կկարողանա դիմակայել իր առջև ծառացած մարտահրավերներին ու խնդիրներին միայն մրցունակ ու ճկուն գիտատեխնոլոգիական և նորարարական ազգային համակարգ զարգացնելով։ Ներկայացվեցին նաև թեմայի վերաբերյալ տվյալներ ու առաջարկներ, որոնք խորհրդարանականների խոսքով ամբողջությամբ ներառված են վարչապետին կից գիտության և տեխնոլոգիաների զարգացման խորհրդի ծրագրում։